Շնորհակալ եմ, Անդրանիկ Ավետիսյան, Նոր Հայաստան հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, դուք բավականին ծավալուն խոսեցիք Տավուշի մարզի շուրջընթացող իրադարձությունների մասին, Տավուշից մեկնարկած երթի մասին նույնպես, բայց կարծում եմ որոշ հարցեր կարելի ասել մնացին մութ, այդ պատճառով սենց հարց, պարոն վարչապետ, եթե հանկարծ ենթադրենք հավաքը հավաքում է, ունենում այնքան մարդ, որ ունենք կրիտիկական մասը, որի մասին շատ է ակնարկվել, ինչ կանեք այդ ժամանակ դուք, որը կլինի ձեր որոշումը։ Եվ բացի դա, մեկ այլ հարց, որը փոխկապակցված է, արդյոք ըստ ձեզ կա հայ առաքելական եկեղեցի իշխանություն իրար մեջ հակամարտություն, եթե այո, արդյոք դուք չեք մտահոգվում նման իրավիճակից։ Ինչ վերաբերվում է եկեղեցի պետություն կառավարություն հակամարտությանը, մենք եկեղեցու հետ չենք հակամարտում, եկեղեցին մեզ հետ հակամարտում է, թե չի հակամարտում, այդ ինքը պետք է պատասխանի այդ հարցին, չնայած էդ էլ ասեմ, եթե որոշ հոգևորականներ քաղաքական հայտ են ներկայացնում, այդ քաղաքական հայտի ներկայացումը նշանակում է, որ նրանք խոստովանում են հոգևոր առաջնորդություն իրականացնելու իրանց գործում իրանց ձախողումը կամ անկորողությունը։ Ես շատ կարևոր հանգամանք է։ Իմիջայլոց կարելի է ուշադիր հետևել։ Այսօր կան Հայաստանում հոգևորականներ, ովքեր իրոք հոգևոր առաջնորդություն են իրականացնում։ Ինչն է հոգևոր առաջնորդությունը? Հոգևոր առաջնորդությունը մարդկանց օգնելն է, աջակցելն է պայմանական ասած Աստծու հետ հարաբերություններում, որ մարդը իր ներաշխարհի հետ, ինքը իր հետ ներդաշնակություն գտնի։ Եվ այսօր կան հոգևորականներ, որոնք հենց ճշգրիտ այդ գործունեությունն են իրականացնում, հոգևոր համայնքներ կան, հոգևոր կյանքով են ապրում։ Եվ ես ձեզ ուզում եմ ասել, որ քաղաքական հայտ ներկայացնում են հոգևորականները, ովքեր, եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ հոգևոր առաջնորդությունը ձախողել են։ Այսինքն մարդկանց Աստծու հետ կապելու առաքելությունը ձախողել են։ Եվ ցավոք սրտի այս դիրքի և իրադրության մեջ են հայտնված շատ բարձրաստիճան հոգևորականներ, ոչ բոլորը, բայց շատերը, բարձրաստիճանների մեջ էլ կան բազմաթիվները, ովքեր իրոք հոգևոր առաջնորդությամբ են զբաղված։ Բայց վախենա, որ ամենաբարձր մակարդակում հենց հոգևոր առաջնորդությունն են ձախողել, որովհետև գոնե իմ փորձը կարող եմ ձեզ հետ կիսել, ասենք կարելի շփվել, հաղորդակցություն ունենալ տասնյակ անգամներով, և այդ տասնյակ անգամներից ոչ մի անգամ չլսել ոչ մի բան աստվածաշնչի մասին, չլսել ոչ մի բան նույնիսկ նոր կտակարանի ու ավետարանի մասին, չլսել ոչ մի բան դավանաբանական խնդիրների մասին, այլ լսել բազմաթիվ բաներ ցեմենտի, բետոնի, ապրանքը տանելու, ներմուծելու, մաքսազերծելու, արտահանելու, փողը էստեղ դնելու, ընտեղից հանելու, այս երթուղային գիծը այս մի երթուղային գծով փոխարինելու, այս մի ավտոն այն մյուս ավտոյով փոխարինելու, այն ավտոյի բանը մերսեդեսի թազա վիպուսկը հին վիպուսկի հետ համեմատելու։ Եվ դու հասկանում ես, այդ մարդիկ, ես զարմացած չեմ, որ նրանք քաղաքական առաջնորդության, քաղաքական հայտ են ներկայացնում, որտեղ նրանք հոգևոր դաշտում բան չունեն անելու, հասկանում եք։ Այդ իրանցը չի։ Հիմա մարդիկ կան, որ ես հիմա լսում եմ, հասկանում եմ, որ իրանք հնարավոր աստվածաշունչը սկզբից մինչև վերջ չեն կարդացել։ Իրանք նույնիսկ տերմինաբանության մեջ հասկանում ես, որ վաղուց նոր կտակարան չեն բացել ես մարդիկ։
ավետարանական նրբությունների չեն տիրապետում։ Եվ գիտեք ինչ, ես էլ եմ ասում, նախորդ անգամ, որ ինձ հարց տվին, ես ասացի, որ և ես սա խոսում եմ ոչ թե որպես վարչապետ, որտեվ ես որպես վարչապետ դա իմ թեման չի, ես խոսում եմ որպես մարդ, ով հավատում է Աստծուն, ես խոսում եմ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, մարդ, ով մկրտվել է և ում երեխաները մկրտվել են հայ առաքելական եկեղեցու։ Ես ասում եմ, որ հայ առաքելական եկեղեցու բարձրագույն ղեկավարությունը ձախողել է հոգևոր առաջնորդությունը, ձախողել է։ Եվ ես սա երևի վերջին մարդն եմ Հայաստանի Հանրապետության, որ սա ասում եմ։ Բիզնես պրոյեկտներ խնդիր չկա, կոֆե շակալադ ոչ մի պրոբլեմ, ավտո մարշրուտ կա, բացարձակապես հարց չկա, փորձագետի մակարդակով, Աստված Աստվածաշունչ, կտակարան ավետարան, այդ խիստ կասկածում են, որ իրանց հետ կապ ունի։ Եվ դա երևում է ամենօրյա կյանքում, և դա իմ կարծիքով Հայաստանում արմատացած խոսույթը։ Եվ բա մարդիկ ինչ անեն, պետք է քաղաքական հայտ ներկայացնեն, որտև ձանձրալի է իրենց համար այդ գործունեությունը, չեն տիրապետում իրանք այդ գործունեությանը, չեն տիրապետում այդ գործունեությանը, ուրիշ ժամանակներ են եղել, այդ ժամանակներում այդ բազմաթիվ քվոտաների մեջ իրանք էլ են քվոտա ունեցել, հետաքրքիր է եղել, Մերսեդես, Լեքսուս, Բենտլի եւ այլն, արտահանում, ներմուծում, ամեն մեկը իր քվոտան եղել է, հիմա ոչ մեկ չունի քվոտա, նշանակում է բոլորը ունեն քվոտա, իսկ ես արդեն տնտեսական մրցակցություն է, այս ամբողջ պատմությունը։ Եվ ուրիշ պատմություն, երբ որ ես ասում եմ, որ հասկանում ես, որ մարդիկ բան չեն արել, չեն էլ կարդում, Ես երկու օրը մի հատ ինչ-որ բան տենց հետաքրքիր բանավեճ բան եղավ, հետաքրքիր բանավեճ չէ, հետաքրքիր ինչ-որ քննարկում ընգավաճկովս կապված ոգու, հոգու և այլն այդ ամեն ինչի հետ, և այստեղից հասկացա, որ կամ մարդիկ հոգևոր ծառայությանը իսկապես ավետարանին չեն տիրապետում, կամ էլ դիտավորյալ պղծությամբ բանի տեսակետից, ոչ թե աշխարհի կյանքի, այլ հոգևոր կյանքի տեսակետից դիտավորյալ պղծության քարոշչությամբ են զբաղված, որովհետև էլ եմ ասում, աշխարհի կյանքը ուրիշ բան է, հոգևոր կյանքը ուրիշ բան է, երբ որ հոգևորականները խոսում են և քարոզում են ոգու մասին, ավետարաններում ոգի բառը օգտագործվում է բացառապես մենակ պիղծ, չար մագդիրների հետ, կամ այդ ինչ կարգախոսներ են բան անում, օգտագործում, ասենք ասում են, տաճարը հաղթելու է փողոցին, չէ, տաճարը ոնց է փողոցին հաղթելու, փողոցում ովքեր են, որ փողոցում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, փողոցում մարդիկ են, փողոցում երիտասարդներ են, մեծահասակներ են, ոնց է հաղթելու փողոցին, այսինքն բան ենք անելու, սրճարանները փակելու ենք, տեղը բանը մոմավառության կետեր ենք բացելու, հրապարակները փակելու ենք, տեղը մոմավառության կետեր ենք և մոմավաճառության, այս շատ կարևորը, կետեր ենք բացելու։ Եվ էլի ասում եմ, ձեր հարցին հետևյալն է, ժողովրդի կամքը անկասելի է, ժողովրդի կամքը, ժողովրդի կամքը Հայաստանի Հանրապետությունում
Բարձրագույն իշխանությունը ինչ ուզենա կանի, բայց ժողովրդի կամքը։ Եվ ես համոզված եմ, որ ժողովրդի կամքը ուզում է խաղաղություն։ Եսօր մարդիկ դուս են եկել, բան են անում, բայց այդ պատերազմ են քարոզում։ Ում անունից են պատերազմը քարոզում իմ իջայլոց։ Եվ իս ժողովրդի կամքը անկասելի է։ Ես էստեղ եմ ժողովրդի կամքով, և էստեղ չեմ լինի ժողովրդի կամքով, դա տասնյակ անգամներ եմ ասել, բայց ժողովրդի կամքով։ Այս ամբողջ պատմությունը նրա մասին է, որ 2021 թվին էին ասում, չէ՞ ինչ կապ ունի ժողովրդի կամքը, իշխանությունը տուր մեզ, կներեք, այդ իշխանությունը ինչի անտեր է, որ տամ ձեզ։ Ես իշխանությունը կարող եմ տալ միայն ժողովրդի տիրոջը։ 2021 թվին ներողություն, իշխանության տիրոջը։ Ես իշխանությունը կարող եմ տալ միայն իշխանության տիրոջը։ Եվ իշխանությունը, իշխանության տիրոջ ձեռքինա ամեն օր, ամեն օր, ամեն Աստծո օր Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը իշխանության տիրոջ ձեռքին է, այսինքն ժողովրդի ձեռքին է։ 2021 թվին ժողովուրդը իրեն վերադարձրած կամ իր ձեռքի իշխանությունը կամ պատվիրակել է, և ես իրականացնում եմ այդ պատվիրակումը, Հայաստանի Հանրապետության անկախությունը, ինքնիշխանությունը, խաղաղությունը ապահովելու։ Եթե ժողովուրդը որոշում է, որ ինքը պատերազմ է ուզում, ինքը այլ ուղղությամբ է գնում, ես կփորձեմ ժողովրդին ներկայացնել ամեն ինչ, և էդ եմ անում։ Իմիջայլոց նրանք, ովքեր ուզում են ուրիշներին մեղադրեն պատերազմից վախենալու մեջ, մենք պատերազմի չվախենալն ենք ի ցույց դրել։ Բայց էլ եմ ասում, պարզվեց, որ այն պատերազմի հետ առնչություն ունեցող մի մասը խնդիր ունի պատերազմը շատ թե քիչ նպաստավոր դարձնելու, մյուս մաս ընդհակառակը խնդիր ուներ պատերազմը Հայաստանի ներսում քաղաքական բորբոքումներ հարուցելու և իշխանափոխություն անելու առիթ որպես օգտագործելու։ Ես հա տարբերություն։ Իսկ էլ եմ ասում, Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքը անկասելի է, ժողովրդի կամքը, և ես էստեղ եմ ժողովրդի կամքով։ 100 անգամ ասել եմ, այն պահին, որ ժողովուրդը չի ուզենա, որ ես լինեմ վարչապետ, ես չեմ լինի վարչապետ։ Բայց այդ կամքը պետք է լինի ժողովրդինը։ Եվ ոչ թե հակա ժողովրդինը։ Հասկանում եք, ես շատ էական տարբերությունը։ Հիմա էլ դուս են եկել, ասում են, բան ձեզ ինչ նախկիններին ենք ուզում բերենք իշխանության։ Կներեք, բայց դուք ով եք, որ որևէ մեկին բերեք կամ չբերեք իշխանության։ Որևէ մեկին իշխանություն կարա բերի ժողովուրդը, միայն ժողովուրդը, բացառապես ժողովուրդը։ Որևէ մեկին իշխանությունից կարա զրկի ժողովուրդը, միայն ժողովուրդը, բացառապես ժողովուրդը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։